Բաշխուն Ժողովրդյան, մի քանի րոպե համբերենք, մի քանի վարկյան համբերենք ու մեր ընկերներից հավաքվեն ու մի փոքր զրուցենք։ Ուրեմն Ժողովրդյան, խնդրեմ մաքսիմում տարածեք, ասեմ նախ ինչի համար է պետք տարածել։ Երբ որ Facebook-ը բլոկել էր, նաև շատ հորիզոնականներով իջացրել է իմ նյութերը, պետք է էլի արագ տեղը բերվել, եսպես ասեմ, որովհետև հասկանում եք, ինչպիսի տրամադրվածություններ կան մեր հանդեպ, իմ կամ իմ ընկերներից, նրանց, ովքեր որ կարողան ավելի ակտիվ են։ Ուրեմն նախ ուզում եմ ասես մի բան ասել, այսօր ամբողջ օրը զանգեր եմ ստացել շնորհավորական, բայց ասես այնքան շատ էր դրանք, որ ստիպված եմ հիմա եթերով էլ ասել, հարգելիներ, այսօր ես չգիտեմ ինչից եք վերցրել, որ այսօր իմ ծնունդն է, չէ, իմ ծննդյանը դեռ մի ամիս կա, ամեն դեպքում շնորհակալություն։ Ես երկու անգամ ոնց որ կստանամ էլի բաները, այդ բարեմաղթանքները տենց ստացվում, շնորհակալություն, բայց ծնունդս չի այսօր, ծնունդս մի ամսից է, սա այսպես ասեմ։ Ուրեմն դե գիտեք, ազգային ժողովում ավարտվեց 8-րդ գումարման 3-րդ նստաշրջանը, իհարկե արտահերթ նիստերի համարվա ընթացքում նախատեսվում են, բայց քանի որ մեր հանրության մեջ, մեր ընկերների մեջ անգամ շատ ամենատարբեր մոտեցումներ կան ազգային ժողովի գործունեության վերաբերյալ, իմ կարծիքով հիմնականում դրանք լինում են ինֆորմացիայի պակասից, որովհետև երբ ուսումնասիրում ես, տեսնում ես, որ ամեն ինչ իր հունով գնում է, դեռ մի բան էլ կրկնակի տեմպերով ա գնում։ Գիտեք, արդեն տարածվել է Facebook-ով դատախազի, նոր դատախազի հարցը, որը սեպտեմբերին ընտրությունը տեղի կունենա, ասեմ, որ բավականին հետաքրքիր մարդու են առաջադրում, կարող է մարդիկ լինեն այդ մարդկանց էլ պատկերացնեն այդ պաշտոնում, ինչի հետ էլի համաձայն կլինեն, որովհետև օրինակ պարոն են մեր ընկերոջ անունը ոնց էր, շատ ակտիվ է էլի, բայց այստեղ արդեն քաղաքական ուժն է, ոնց ուժերն են ոնց որ որոշելու, եթե իհարկե սրանք գործի գան։ Առջևում նաև քաղաքապետի ընտրություններ սեպտեմբերին, մի խոսքով, իրենց խոսքով ասած, աշունը թեժ է լինելու, բայց մինչև այդ տեժությունը պետք է պատրաստ լինել նախև առաջ տրամաբանորեն, որպեսզի չկարողանան հանրությանը մանիպուլացնել։ Ես գիտեմ, որ մեր շատ ընկերներ կան, որ որոշակի հիասթափություններ են ապրում տեմպի հետ կապված, գործողությունների տեմպի հետ կապված, բայց խնդրեմ, որպեսզի վերացնենք նման բաները, որովհետև ցանկացած գործողություն նախև առաջ ուսումնասիրվում է օրենքի շրջանակներում, չէ՞ որ մենք միշտ հիշենք, որ մենք հրաժեշտ ենք տվել կամայական գործողությունների սիստեմին, ու պետք է ամեն ինչը լինի օրենքի սահմաններում, կամայականորեն չի կարելի վերաբերվել, սա որդեգրենք մեզ համար, իսկ բարև Տաթուլ ջան, հարգանքներս բոլորիդ, ժողովուրդ ջան, ուրեմն իսկ ինչ վերաբերվում է արդեն օրենքով գնալու, իհարկե այդտեղ արդեն պրոցեսներ են, որոնք որ կարող են թվալ, թե երկարում են, բայց ոչ ջանասիրաբար, գոնե քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ջանասիրաբար ազգային ժողովում աշխատում է, ես կխնդրեմ օրինակ, ովքեր որ չեն հասցրել դիտել, նախ ուշադիր լինել ազգային ժողովի նիստերին, քննարկվող հարցերի նրբություններին, ու օբյեկտիվորեն փորձել գնահատել,
Որովհետև հիմա ասեմ, ես երեք ճիշտ է, ուղիղ եթերով չէի հարցրել նայել նիստերը, բայց հետո նայել եմ, իսկ այսօր երկրորդ անգամ նայել եմ կոնկրետ վարչապետի ելույթը նաև, որովհետև բավականին հետաքրքիր փագագծեր են բացվում, որոնք որ միշտ չի, որ լուսաբանվում են մեզ համար, չեն լուսաբանվում դեռ բավարար չի, մի բան էլ խեղաթյուրվում են, հասկանում եք, բայց ինչն էր ամենահետաքրքիրը, ազգային ժողովում երեք կոնկրետ կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ, տեսեք, այնքան օբյեկտիվ օբյեկտիվ են վերաբերվում խնդիրներին, այնքան մի ամեն պատգամավոր իրենով բացի խմբակցության անդամ լինելը կամ պատգամավոր լինելը նաև ինդիվիդուալ մոտեցում ունի հարցերին, որ կարծես թե այն երբեմն այնքան սուր հարցադրումներ էին հնչում կառավարությանը ԿՊ-ի կողմից, որ առաջին հայացքից կարելի էր կարծել թե ընդդիմադիրներն են հարցեր տվողները, հասկանում եք, այդքան սրտացավորեն մոտեցում կար կոնկրետ այն հարցերին, որոնք որ հանրային լայն բաների առարկա են դարձել, քննարկումների առարկա են դարձել, այսինքն հարցերը հնչում էին կարծես թե մեծ հաշվով, նաև փորձելով ճեղքել այն լրատվական բլոկադան, որը որ ստեղծված է Հայաստանի Հանրապետությունում արդեն տևական ժամանակ, ու որպեսզի հանրությունը այդ հարցերի պատասխանները լսի, ֆիքսի ու չտրվի այն խեղաթյուրումներին, որը ամեն օրով փորձում են լցնել իրենց ականջը։ Այս մասով հեսա Արման ջան, դրան էլ կանդրադառնամ, ցավդ տանը։ Չէ, մենք վերջին շաբաթվա հետ գործ ունենք, մենք ամսվա առաջին շաբաթվա հետ գործ ունենք, այսինքն հուլիսի 2-ն անկնում։ Այս առումով ես բավականին գոհ եմ աշխատանքներից, բայց այդուհանդերձ բնականաբար այս փողոցում գտնվող քաղաքական լիդերները, փողոցում գտնվողների քաղաքական լիդերները, եթե կարելի է այդպես որակել, իմ վերաբերմունքը գիտեք իրենց մասով, ամեն ինչ անում են խորտակելու, քանդելու այն ժողովրդավարության առաջին կազմավորման գործընթացը, որը որ երբևէ Հայաստանում չի եղել։ Վերադառնալով վարչապետի ելույթին, պիտի ասեմ, որ գոնե ինձ համար ինչ որ շատ տենց նորություններ չեն եղել, բացառապես 1-2 թեմայի, ինձ համար այդ ամեն ինչի մեջ, ելույթի մեջ նորություն էր հանրության ռեակցիան։ Տեսեք, երբեք մեր ղեկավարներից և ոչ մեկը այդքան պարզ չի ներկայացրել Արցախի բանակցության գործընթացը իր կառավարման օրոք, երբեք նման բան չի եղել, անգամ երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը փորձում էր բաներ ներկայացնել, միևնույն նա իր կառավարության ժամանակներից հետո է սկսել ներկայացնել։ Եթե այսքանից հետո կան հարցադրումներ, էլ չգիտեմ ինչի մասին կարելի է խոսալ, ամեն դեպքում ախր պետությունը դա բիսետկա չի էլի, բիսետկի մակարդակի ղեկավարման պրոցես չի էլի, հա, որպեսի չխառնենք, Գևոր ջան, ես խի եմ հետի շեշտում, ասեմ այդ փողոցային լիդերների հետ կապված, ինչի համար եմ շեշտում, որովհետև իրանց հետևող քաղաքացիները մեր քաղաքացիներն են, ես չեմ կարող ինձ թույլ տալ իրենց ձեռագրով կամ իրենց բառապաշարով, իրենց մտածածով շարժվել, ես կոնկրետ այն մարդկանց եմ անդրադառնում, ովքեր որ կամ խուլիգանություն են անում, կամ հանցանք զանցանք են անում, կամ լիդերներն են, որոնք որ ոչ մի կերպ չեն կասեցնում, ընդ որում իրենք դրա մասին մանրամասն ասում են, ես Իշխան Սաղաթելյանի թեմային կանդրադառնում։ Տեսեք ինչ է ստացվում, Նիկոլ Փաշինյանը պարզ ներկայացնում է, թե բոլոր տարիներին ինչ գործընթացներ են եղել, ինչ է խոսվել, ինչ է բանակցվել, ինչ թղթեր են ստորագրվել ժողովուրդ, ամենակարևոր այդ ստորագրություններն են, բանակցելու ընթացքում հազար բան կարող են խոսել, բայց ինչն է ֆիքսվում, ու հեչ կապ չունի այդ միջազգային հանրությունը չի նստելու նայի, թե բանը, հա, Արմեն Դանիելյանը, Արայիկ ջան, Արմեն Դանիելյանն էլ բավականին
հետաքրքիր մարդ է, բայց ես այստեղ բան չունեմ, էլի, ասենք ավել պակաս դասելու չունեմ, հույս ունենամ, որ կառավարությունը ճիշտ է կողմնորոշվել դատախազի հարցը։ Տեսեք, ընկերներեք, ուղղակի զուգահեռաբար չեմ կարող չնկատել կոմենտները, էլի։ Ուրեմն ինչ է ֆիքսվել, միջազգային հանրությունը չի նայում, այ ժողովուրդը Ռոբերտ Քոչարյանին չի սիրում, կամ Ռոբերտ Քոչարյանին մերժել է, կամ ինի բռնապետ է եղել, հետո Սերժին էլ է մերժել, չգիտեմ, սենց բաներ չի նայում, քո երկրի ղեկավարն է, սենց թուղթ է ստորագրել, հասկանում եք, խնդիրը հետեղ է կանում, ու այդքանից հետո, հիմա որ ընդդիմությունը ասում է, էլի չգիտեմ, հավաքներ ենք անելու, բայց ես ուզում եմ հասկանամ, այս ամեն ինչի մասին ազգային ժողովում չխոսալուց հետո, որովհետև փողոցում դու կարող ես ինչ ուզում ես ասել, դա պաշտոնական ինֆորմացիա չի, այսինքն եթե հիմա օրինակ Ագնեսը Խամոյանը փորձում է փողոցում ասել, թե Նիկոլ Փաշինյանը ինչ էր խոսում, ինչ էր մանիպուլացնում, ինչն էր մանիպուլացնում, դա պաշտոնական արտահայտություն, դա կարծիքա փողոցում ծնված, արի ազգային ժողով այնտեղ կառավարության հետ հարց ու պատասխաններ, այնտեղ բերանին գա, իր ասել, այստեղ դու սխալ ես ասում Փաշինյան Նիկոլ, հասկանում եք, ու այդ էլ են բլիժնի բոյի տարբերությունն է, էլ իրենք թռել են ազգային ժողովից, հենց դրա համար, որ ուղիղ հարց ու պատասխանի մեջ չմտնեն, հեռար ինչ որ բաներ ասեն, որի համար էլ պատասխանատվություն չեն կրելու, ասել են, դե մեր կարծիքն ենք ասում, բայց դա արդեն պաշտոնական կարծիք չէ, դա ես ինչ անի կարծիքն է, այդ ինչ ասենք ոնց որ կարա գնել Սարգսյանի կարծիքով, ընդ որում բավականին փաստավորված կարծիքով, դուք բոլորը կլինեք, ու բոլորը ասելով բանը, այդ ընդդիմություն հրճակած ուժերը, Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի գլխավորությամբ դավաճաններ են, հողատուներ են, կապիտուլյանտներ են, այդ է իմ անձնական կարծիքն է, ընդ որում բավականին փաստարկված կարծիք է սա, դավաճաններ են եւ այլն եւ այլն, դա է պատճառը, որ նրանք ազգային ժողով չեն վերադառնում, բայց լավ է, որ գործընթաց է սկսվել մանդատներ հարցով ուսումնասիրելու, անգամ Վահե Հակոբյանին տնտեսական այդ հանձնաժողովի ղեկավարի պաշտոնից հեռացնելու հարցը ծագել, որը իմ կարծիքով հաղթանակով կպսակվի, որովհետև դա ամենակարևոր հանձնաժողովներից մեկն է, որը փաստացի ամիս ու կեսից ավել է, այս համաշխարհային ճգնաժամային փուլում չի գործում, այսինքն դա պիտի ընդդիմության մանդատն էր այդտեղ, ընդդիմությունը այդտեղ պիտի նստի, ընդդիմությունը չի աշխատում այդ մասով, մենք չպետք է մենակ նայենք բացակայությունները, որ բացակայել են աշխատանքից, դա հիմնարկ չի, որ իրանց բացակայությունով լավ դե հիմի հերնել անիծած, դες չի, այստեղ հազար գործ կա անելու, հազար գործ, մի խոսքով Արցախի հետ կապված թեման այսպես է, իրենք այլևս չեն կարող շահարկել, որովհետև սուտ է, փուչ է, վերջացավ, ինչքան էլ որ մենք նախորոք դա գիտենք, բայց հիմա ելույթները լսելով ավելի փաստարկված գիտենք դրա մասին, ես հիմա Իշխան Սաղաթելյանի հայտարարության հետ կապված, երբ որ խոսում է, դա մի մարդ է խոսում, այ դրա իրավունքը ունի, ասում է, եթե մենք 50,000 մարդ անենք փողոց, ոստիկանությունը չի կարողանա վերահսկի, ու մենք կկարողանանք հասնել մեր ուզածին, տիպո պաշտոնին, հիմա Իշխան Սաղաթելյանը ստացվում է, որ ապագայում սպասվելիք հանցագործության մասին բան է տալիս, ինֆորմացիա է տալիս, հաղորդում է տալիս, ինչում նա կայանում դա, այսինքն տեսեք ոնց է, երբ որ մարդը ունի սահմանադրական իրավունք հանրահավաք անելու, ակցիաներ անելու եւ այլն եւ այլն, ու անում եք դա, բայց ոստիկանության աշխատանքն էլ ձեր անվտանգությունը պահպանելն է այդ թվում նաև, այսինքն ոչ միայն քաղաքացիների, այլ նաև ձեր, եթե դուք օրինակ մեր հեղափոխության ժամանակ մի քանի 100,000 մարդ դրսերում էր ու ոստիկանությունը չէր նեղվում դրանից, որովհետև ինչ-որ խուլիգանություններով չէին ուղեկցվում այդ գործողությունները, իսկ դուք եթե մի 50,000-ով դրսում լինեք ու ոստիկանությունը չի կարողանա վերահսկել, սա ի՞նչ է նշանակում, որ դուք ուզում եք 50,000 խուլիգան հանել փողոց,
որպեսի ոստիկանությունը չկարողանա վերահսկել։ Սա հանցագործության մասին հաղորդում է, որ ոստիկանությունը չկարողանա վերահսկել, որպեսի մենք բռնագրավենք ինչ-որ բաներ։ Էսա ասելիկը։ Հիմա այն մարդիկ, ովքեր որ ես հասկա, հա, եւ երկրորդը, ժողովուրդ ջան, մի շատ կարեւոր բան եմ ասեմ։ Ես գիտեմ, որ իմ ընկերների մեջ շատերը կան, որ իրանք էլ չեն համակրում, օրինակ Նիկոլ Փաշինյանին կամ ԿՓ կուսակցությունը։ Ես դրա վերաբերվում եմ նորմալ իմիջայլոց, ու իմ Facebook-յան ընկերներին կխնդրեմ այդ մասով նախ շնորհակալություն, որ ինձ տեղեկացնում եք, չնայած ես գիտեմ ընդհանուր առմամբ մարդիկ կան, որ չգիտեմ, չեմ ճանաչում, հարցը դա չի, բայց կներեք, ես չեմ պատրաստվում նրանց հեռացնել իմ Facebook-յան ընկերների ցանցից ամենատարբեր պատճառներով։ Նախ չլինել, չհարգել Նիկոլին, դա ինչ որ միտեղ գրված չի, որ դա չի կարելի կամ բան։ Ընդհակառակ ծանոթանում ես դիմացինիդ մտքերին, պատկերացումներին, ինչու է այդպես կարծում, սկսում ես հետը զրուցել, հասկանալ, ըմբռնել, հասկացնել, որովհետև տվյալ մարդը կարա զոհը լինի, դարձել լրատվական բլոկադայի։ Իսկ այն մարդիկ էլ կան, որ ընդհանրապես ատելով ատում են, բայց էլի չի նշանակում, որ իրանք, օրինակ, Քոչարյանի կամ Սերժի խուժանն են հանդիսանում։ Բայց կան նաև մարդիկ, ովքեր որ Քոչարյանի ու Սերժի խուժանն են հանդիսանում, հայլում են Facebook-ում առավոտի ծիրիկուն, ու միևնույնն է, ես իրենց պահում եմ, որովհետև ես չեմ ուզում առաջինը լինեմ իրենց ջնջողը, եթե ուզում են, թող ինքնամաքրվեն, եթե չէ, ավելի լավ, ես ունենում եմ ինդիկատորներ հստակ իմանալու, թե կոպիտ ասած էլ որտեղ են այս հարիֆներին գցել, հասկանում եք, դու կարող ես չընդունել կամ չընդունել, դա քո գործն է։ Իմ գործը այս պահին ներկայացնելն է, ինչա կատարվում, այն մյուսը, բայց այս ամեն ինչի մեջ խաղում են հենց այդ լիդեր կոչվածները, փողոցային լիդեր կոչվածները, ովքեր որ գեներացնում են ատելություն, հիմիկվանից սկսած, առջևում են քաղաքապետի ընտրություններն, դեռ կտեսնեք, որ այս իմ ասածը այսօրվա այդ ժամանակ ինչա դառնալու։ Իրանց, ժողովուրդ ջան, բացարձակ հետաքրքիր չի, դու իրանց կհայհոյես, իրանց կատես, իրանցից կզզվես, իրանց դա հետաքրքիր չի, բացարձակ, իրանց մի բան է հետաքրքիր, ցանկացած գնով, թեկուզ իրանց ատելու գնով, դու միայն թե նաև ատիր այս ինչ մարդուն, այս մարդավարությունն են իրանք ընտրել։ Ընդ որում հերը ար, իրանք ազգային ժողովում հարցերի չեն կարողանում պատասխանել, տեսակ, մի անգամ որոշեցին գան, դեռ պատասխանը կես չընկած, հելան թռան, ինչի համար, այդ ինչիները, ոչ թե մենք պիտի նստենք ուրախանանք, ասենք, ահա նայեք, ոնց թռան ազգային ժողովի, այլ այդտեղ հարցեր է առաջանում, եթե, ասենք, Ռոստամյան, հարց ես տվել, չեմ հիշում, Ռոստամյաններ, թե Արծվիկներ, հարց ես տվել, դե բարի եղի, մինչև վերջ նայ, լսի։ Հասկանում եք, այստեղ հարցեր առաջանում, բախի չլսեցիք, որովհետև ֆեյքա ձեր հայտարարությունների մեծամասնությունը, այսինքն գորալ դավաճան, դավաճանը գորում է դավաճան, ու այդ դավաճանության մասին հստակ փաստաթղթեր կան, դու գնացել ես, բանակցել ես, որպեսի Արցախը Ադրբեջանի հետ միութենական ինչ-որ բան դառնա, ու արցախցիները ստանան ադրբեջանական անձնագիր, հատուկ նշումով, լավ, Լեռնային Ղարաբաղ, Նագորնի Ղարաբաղ, դու Լաչինի միջանցքի հարց չի քննարկվել երբեք, որովհետև այդ հարցը վաղուց լուծված է, դու զորով Լաչինի միջանցք արտահայտություն ես բերել մեդան, քիչա դեռ, մի բան էլ առաջարկել ես փոխանակում Մեղրիի հետ, Հայաստանի սուվերեն տարածքի հետ, սա ես չեմ կարող համարել, որ սա բանա, դիվանագիտական սայթակում է, ոչ, սա դիտավորյալ դավաճանություն է հենց, հենց դիտավորյալ գործողություններ են սրան, ու այն մարդիկ, ովքեր որ
դրսում հիմա գոռում են Նիկոլ Դավթյան, դա ձեր կարծիքն է, ձեր գործն է, բայց մի հատ կողքներ այդ նայեք, ում հետ է գոռում այդ արտահայտությունները, ում հետ հավասար է կանում այն մարդկանց, ովքեր որ Արցախը տվել են Թուրքին, ադրբեջանցուն, ադրբեջանին, կամ մյուս թեման, ես չգիտեմ, Քարտեզի նովածանոթ կամ այդ շրջանների նովածանոթ, ամեն դեպքում բարձի կխնդրեմ նայեք, ուրեմն Սյունիքից այս Լաչինի տակով քաշաթաղն է, ուրեմն Արցախի սահմանադրությունով քաշաթաղը, քարվաճառը, ընդհանրապես այդ 7 շրջանները Արցախի սահմանադրությունով գրված է, որ Արցախա դա, բայց այստեղ Սերժը Սարգսյան խախտելով Արցախի սահմանադրությունը, արհամարելով դա, վարչատարածքայինի օրենքով այդ քաշաթաղի, քարվաճառ, այդ կողմերը սաղ, այդ 7 գրել է Ադրբեջան, հասկանում եք, ու այսօր իրանց քաղաքական թիմը ասում է Արցախի 75%-ը տվեցիք թուրքերին, ախր դուք բառացիորեն սահմանադրություն խախտ, ասենք օրինակ, որ գնում ես բանակցության, դեմդ այդ քարտեզը չի դնելու, Ալիևը չի ասելու, ապեր, էսա քո օրենքով էս արել, դե հիմա քո զորքին պիտի հանես, եթե էսի Ադրբեջանն է, դու ասել ես, որ սա Ադրբեջանն է, բայց քո զորքը գտնվում է ստեղ, այսինքն իմ տարածքում, ուրեմն հանի, չես, աշխարհն է լսում, այնտեղ Մինսկի խումբա բանա լսում, ասում են Հայաստան ջան, դու ագրեսոր ես ստեղ, դու համ դու ես, դու ինքդ էլ գրել ես, որ այդպես է, համ քո զորքը գտնվում է այդտեղ, այսինքն այստեղ ամենահետաքրքիրը հենց քառորյա պատերազմն է դառնում, դրա դրդապատճառներն են դառնում, ինչի մասին էր քառորյա պատերազմը, հասկանում եք, ու հիմա այս 44 օրյա, ու նայք շատ խոսակցություն է գնում, շարարկումներ է գնում, թե քառորյա պատերազմը նույնպես քննող հանձնաժողով եղավ, բայց հիմա այս 44 օրյան է, լա նույն ձևով ունելու, ոչ իհարկե, որովհետև 44 օրյա պատերազմի հետևանքները բխում են վերջին 20-25 ամյա գործողությունների, արտաքին քաղաքական դիվանագիտական գործողությունների արդյունքում են դրանք տեղի ունեցել, ու եթե կա մի քաղաքական ուժ, ով փորձել է պայքարել, կռիվ տալ հայրենիքի համար, իսկ մենք համարում ենք, չէ, տարածքները հայրենիք, դա եղել է բանը, հենց կակրաս Նիկոլ Փաշինյանի վարչակազմը, հասկացաք, ու այստեղ ես տեղին եմ մի հատ հիշել նաև Վանեցյանի հայտարարությունը, որ ոնց Հլսյունիքի մարզով Միջանցքը չեք տվել, այսինքն ես ինձ համար այսպես եմ կարծում, իրանք այնքան քաքեր են կերել, նուրբ ասած, այնքան քաքեր, իրանք հիանալի գիտեին, որ այդպես է լինելու, և դա էր պատճառը, որ հեղափոխությունից հետո դեռ Արթուր Աղաբեկյանի հադրութի տանը շուշուտ հավաքվում ժողովներ էին անում, հասկանալու համար, թե ոնց են իրենք վերադասավորվելու, այնտեղ բոլորիս հայտնի հողատարածքներ ու բաներ են վաճառվել, և այլն, և այլն, և այլն արագի մեջ, որովհետև գիտեն, որ այնտեղ բան չի լինելու, հիմի մարդիկ կան, ասում են, բալավ, մեր տղերքը բա ինչի զովեցին, եթե դա պիտի վերադարձնեինք, այ հենց այստեղ այլ հարց առաջ, իսկ մենք պիտի վերադարձնեինք, իսկ դիվանագիտությունը աշխատում էր հենց, որպեսի ջրի նաև այդ, ու բնականաբար որ մեր տղերքը, այ հետո որ փորձում են ներկայացնել բան, էլի անարժեք մի բան, մեր տղերքը իրանց կյանքով պաշտպանել են թե լեռնային Արցախի գոնե այսօրվա մնացածը, թե Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, այսինքն շահարկել, որ ուրեմն իզուր զովեցին այդքան տղերքը, դառնում է կոնկրետ թուրքական պրոպագանդա, որպեսզի հետագայում հարկավորության դեպքում էլի բան չլինի, տեսեք, հետո այդ Միջանցքի պատմությունը մեթե, այսինքն Միջանցքի թեման էլ իրանք գիտեն, որ գրած գրանցած կա, ու շատ բարդ է, ես ասեմ ձեզ, շատ բարդ է այդ ամեն ինչից հրաժարվել է, որովհետև մեկը մյուսի իրավա հաջորդն է դառնում, Հայաստանի Հանրապետություն, մենք 4-րդ Հանրապետություն դեռ չենք ստեղծել, չէ՞, չնայած լավ կլիներ հեղափոխությունից հետո հենց 4-րդ Հանրապետության մասին հայտարարեինք, ու
Հիմա որ շատ շահարկվում է թե բան Երևան, չգիտեմ, Գյուլչա, նո Սևանի հետ կա։ Ես հասած մտածում, արա ասում, կարող է դուք Երևանն եք տվել, վրեկներս խաբար չկա, եթե հա ասեք իմանաք։ Այսինքն այդ թավանին տակ ընկած Մելկի աբիժնիկները այսօր դուրս են եկել, ինչ իրանք արել են թղթով Թամասիով ժողովրդից թաքուն։ Ամենակարևորն է դա, ժողովրդից թաքուն, որովհետև համարձակություն չեն ունեցել տվյալ ժամանակին ժողովրդին ասում, դե ժողովուրդ չենք ձգում, այսքան է խելքներս հասնում, սա հենց ավել չենք կարողանում։ Հասկանում եք, իրանք վերածել են ես իրանց հոր Դուքյանի, լավ, մեկա տալու ենք, ինչքան կարանք քերենք, ինչքան կարանք թալանենք, ինչքան կարանք լափենք, հասկանում եք, ինչքան ծրագրերի մասին հայտարարեցին, ինչքան գումարներա ֆռացել այդ ծրագրերին, հիմա ով կարա ապացուցի, որ ընդեղ ոնց է եղել, ինչ է եղել։ Հա, խոսքերով կապացուցենք, բայց փաստերով։ Բայց փողերը ուր գնացին կորան, խի գնացին կորան, հասկանում եք։ Այ այստեղ է, որ Սյունիքի մարզի մասն են փորձում կեղծ ակտիվացնել, ու դա թուրքական նարատիվ առաջ տանել է նշանակում։ Այսինքն իրանք մինչև հիմա իրանց 20 տարվա բանակցածը փորձում են հասցնել ավարտին, չլինելով իշխանություն։ Հիմա ես մեկ-մեկ ինձ հարց եմ տալիս, ասենք թե օրինակ 44 օրյա պատերազմի ժամանակ երկրի ղեկավարը լինում էր, չգիտեմ, Ռոբերտ Քոչարյանը, հետաքրքիր է ինչպես կավարտվեր դա։ Ես մոտավորապես պատկերացնում եմ Սյունիքի մարզի կորստով և Հայաստանի Հանրապետության Ռուսաստանի կազմի մեջ մտնելով և Արցախի մասին վերջնական մոռանալով։ Իսկ եթե լիներ Սերժ Սարգսյան, նույն բանն է ստացվում, նույն բանն է ստացվում, ու այսօր, որ այսքան քաղաքական դիմադրություն է գնում դիվանագիտության դաշտում, նույնպես հիմա ես եմ հարց տալիս, ասում եմ, լավ, եթե շատերը ասում են, բա լավ, ես Նիկոլին պաշտպանում, նախ լավ եմ անում, հարցը դրանում չի, որովհետև ես տեսնում եմ ինչա տեղի ունենում, հետո մենակ կույրը կարա չտեսնի, ես հասկանում եմ, գիտեմ նաև սխալների տեղերը, թույլ տեղերը և այլն և այլն, բայց գիտակցում եմ նաև, որ դրանք պիտի կուժեղանան, ժամանակա պետք դրանք։ Ու ոչ ոք չի ասում, լավ, աղբեր ջան, բա 20 տարի պետություն չես ունեցել դու փաստորեն։ Ոչ թե ունեցել ես վատն եղել, ոչ թե ունեցել ես թալանվելուց եղել, չէ, չես ունեցել։ Այսինքն ինչ առումով չես ունեցել, նախ չես ունեցել լեգիտիմ ղեկավարներ, որովհետև աշխարհը նայում ա, չէ, քո ընտրությունների արդյունքները տեսնում է ինչա տեղի ունենում այդտեղ։ Երկրորդ, նրանք բանակցել են մենակ հողտալու շուրջ, ախպեր, էն էլ հաղթած պարագայում, ասենք պատկերացեք, ժողովուրդ ջան, ոնց որ հիմա Ալիևը միջազգային հանրության առաջ բանակցի, թե ոնց մեզ վերադարձնի, օրինակ, Շուշին ու Ադրութը, պատկերացնում եք նման բան, ոնց մեզ վերադարձնի Արցախ աշխարը, պատկերացնում, ոչ, նա դիվանական գիտական դաշտում նաև օգտվելով այս փողոցային բազարներից փորձում է Հայաստանի ներքին քաղաքական դաշտի վրա ձեռք բերի լուրջ ազդեցություն և փորձում է նաև զարգացնել իր հաղթանակը միջազգային ասպարեզով ու դրանք փաստաթղթավորել։ Իսկ մենք 90-ականներից հետո հաղթած վիճակում, շատ են, չէ՞ սիրում ասել, Քոչարյանը հաղթած ղեկավարը, մտածած աննասուն արտահայտություն են անում, հաղթանակը զարգացնելու մասին է եղել մեղրի հանձնելը, թե հաղթանակը զարգացնելու մասին է եղել 7 շրջաների վրա Ադրբեջան գրելը, ասեմ ավելին, հաղթանակը զարգացնելու մասին է եղել, երբ որ ձեր կոնկրետ կենսագրությունը դեռ մինչև 44 օրյա պատերազմն էլ Վիկիպեդիաները ոնց բացում ես, չգիտեմ, կամ ուզում ես ուսումնասիրես ոնց է գրվում եւ այլն, երբ որ գրած է, օրինակ, որ ծննդավայրը ասենք թե Ստեփանակերտ, կողքը գրած է Ադրբեջանսկի SSR, հա, հասկացանք, որ այն վաղ տենց է համարվել, բայց հիմա հո դու կարա՞ս, կարա՞ս դա փոխեր,
Չէ, որ դա լեզվամտածողության հարց կա այդտեղ։ Վստահության հարց կա այդտեղ։ Եթե դուք վստահ եք, որ դուք մեկը ամեն ինչ տանում եք դրա հայկականացմանը, ինչի համար է ձեր կենսագրություններում այդպես գրած։ Դու դրանով ապացուցում էիր, քո կենսագրությունով անգամ ապացուցում էիր, որ Ադրբեջանին նա Արցախը։ Այ, սենց բաներ կա, որ հարցեր կա, որ հոտենց պրոստ ասելով ու անցնելով, չի։ Նենց որ շատ գորակ ասենք Նիկոլ Դավաճան, Նիկոլը դրան չի դառնալու Դավաճան։ Կամ շատ գորակ Կապիտուլյան չի դառնալու Կապիտուլյան, որովհետև կապիտուլյացիան ստորագրվել է այն ժամանակ, երբ որ Արցախը դուրս է դրվել բանակցությունների սեղանից։ Արդեն այդ ժամանակ ստորագրվել է Արցախի կապիտուլյացիան։ Այսինքն արդեն այդ ժամանակվանից Հայաստանը համարել է, որ Արցախից ներկայացուցիչ պետք չի որ լինի, Արցախցին չունի իրավունք միջազգային հանրության առաջ խոսք ասելու։ Սենց մի բան է դառնում։ Իմ ես կարող եմ քաղաքական տերմինոլոգիայով այդքան տենց չգիտեմ ինչեր չասեմ, բայց միտքը դա է, տրամաբանությունը դա է։ Հիմա ուրիշ բան ասեմ, տեսեք, տարի ու կեսա պատերազմը վերջացել է, արդյունքները գիտենք ոնց։ Հիմա երբ որ Արցախյան առաջին հրադադարը եղավ, պատերազմի առաջին հրադադարը 90-ականների, տեսեք ինչ տեղի ունեցավ։ Ադրբեջանցիները իրենց համար գծեցին, թե ինչ նպատակի են իրանք գնում, ու սկսեցին տեմպերով, կլինի զինվելով, կլինի դիվանագիտական դաշտում, կլինի քաղաքացիների ուղեղի մեջ մտցնելով, բերեցին, հասցրեցին ու գրանցեցին կոնկրետ արդյունք։ Հիմա տարի ու կես անցել է, մենք որպես հայ ժողովուրդ որպես ազգային ինչ ծրագիր ունենք կապված թե Արցախի, թե Հայաստանի ապագայի հետ տարածքային առումով։ Մենք սիրում ենք նստել ասել, չէ, օրինակ, գիտեք ինչ, Բաքուն Բաքուր չի, Բաքուր Ավանա, եւ այլն, Բաքուրակերտա, եւ այլն, եւ այլն։ Կամ արևելյան Հայաստանի մեջ դեռ մտնում է Ղարսը, մտնում է Արարատ լեռը, եւ այլն, եւ այլն։ Կամ Նախիջևանը դա Երևանյան խանության մի մասն է։ Ասում ենք, իսկ մենք ազգովի գնում ենք այդ նպատակի հետևից, թե ոչ։ Իսկ եթե այո, ես կխնդրեմ ինձ մի հատիկ օրինակ բերեք։ Դեռ ղեկավարությունը, բնական է, որ կառավարությունը ուղիղ չի ասելու սրա մասին, գիտեք ինչ, ժողովուրդ, մենք գնում ենք նրան, որ մի օր Բաքուն լինի հայկական։ Դա չի ասելու, դա նշանակում է պատերազմ։ Մենք ժողովրդով կամ այս սիգնալները ստանում ենք, մենք ժողովրդով տրամադրված փոխանցում ենք մեր սերունդներին գործողությունների տեսքով, որ միևնույնն է, մենք պիտի հասնենք նման արդյունքի, թե ոչ։ Իհարկե ոչ։ Ինձ մեկ օրինակ չեք կարող բերել։ Պատերազմից տարի ու կես անց հայաստանյան խանութների 80%-ում հասարակ ՀԴՄ-ն չի խփվում։ Այստեղից սկսվում է, որտեղ փողից է սկսվում, սաղ կինոն։ Փողից սկսվում է։ Տարի ու կես անց Հայաստանում հլը նստած մտածում ենք, իսկ ով էր մեղավոր, իսկ ինչպես էր մեղավոր։ Մի ամբողջ բանակցային գործընթացի մասին մանրամասն Նիկոլ Փաշինյան ղեկավարի օրոք տեղեկացավ հայ հանրությունը, հայ ժողովուրդը։ Ինչպիսին են հետևությունները, ինչ հետևությունների ենք գալիս հանգում։ Ոչինչ չկա։ Ոչինչ չկա։ Չգիտեմ, ասենք օրինակ, ես օրինակը բերեմ, որ Վանաձոր էի գնացել կապուտների հետ կապված։ Ուրեմն, ժողովուրդ ջան, սենց ասեմ,
ինձ հետ կապվել են, երևի տեսել եք բոլորդ այդ նյութը, Վանաձորից կապուտների նյութը բոլորդ էլ տեսած կլինեք, որովհետև գոնե դիտողականությունը դրա մասին հուշում է։ Ներողություն։ Ուրեմն նախ պարզվում է այն պատմությունը, որը ի սկզբանե կա, վանաձորցիների մեծամասնությունն էլ ճիշտ չգիտեն։ Այսինքն են կապուտազի հետ կապված եւ այլն եւ այլն։ Ընդ որում մենակ այդ տարածված պատմությունը չի, էլի տարածված 2-3 պատմություն էլ կա, որոնք ոչ ոք ստացվում է, որ ճիշտ չէ, ինչի արդյունքում դարձյալ տեղեկատվության պակասի արդյունքում։ Հարցը այստեղ պատմությունը չի, հարցը եղածն է։ Հիմա կար այդ հիանալի մոնումենտը, ինչ ենք արել մենք, նայեք մեր հանրային գաղափարը, նայեք, վերցրել, քանդել, ջարդել ենք։ Մարդիկ կան, գրում են, ասում են, լավ, օրինակ իսկ ընտանիքի անդամներից էլ չկան, որ հետևողական լինեին, տենց բան, իսկ ինչի պիտի ընտանիքի անդամը լիներ լավ, ասենք թե կային ու հետևողական են, մենք մեր մեջ հետևենք, որ խաչքար չպղծվի, մենք մեր մեջ հետևենք, որ արվեստի գործ չջարդվի, մենք մեր մեջ հետևենք, որ մեր համար ստեղծած ժամանցի վայրը թրիքի մեջ չկորի։ Հասկանում եք ինչից ենք խոսում մենք։ Ինձ հետ կապվեցին, թե պարոն Վիգենի, Լուսահոգի Վիգենի քույրը կապվեց, ահագին զրուցել ենք, հիմա իրենք մեծ ծրագրերով փորձում են օգտակար լինել Արցախին եւ այլն, հիմա պիտի գնար էլի հերթական անգամ Անցախ, Արցախ խոստացա, որ վերադառնալուց կկապվենք ու կհանդիպենք, հասկանալու համար ինչ կարելի է ձեռնարկել, ինչ կարելի է անել ժողովրդով։ Մենք դից բնավորություն ունենք, հա, այս բառը թույլ տվեք օգտագործել, միչև ամագ չենք ունենում, ուշադիր չենք լինում։ Ուրեմն պիտի վանաձորցիներից էլ ստեղծվեն վոլոնտարական խմբեր, բոլորով բարձրանանք, փորձենք հնարավորինս կարգի հրավիրել, հետագայում էլ ինչ կստացվի։ Ինձ հետ կապվեց մի շատ իմ Facebook-յան ընկերներից շատ հիանալի տիկին, ով կապուտների թղթաբանության են ամենասկզբից մինչև վերջ տեղյակը, ինչա, ոնց է, ինչի համար է, ինչի արդյունք է, եւ այլն եւ այլն։ Իհարկե այս ամենի մասին հնդացս առանձին վիդեոով, մանրամասն կտեղեկացնեմ առանձին լայվով, ու իմ կարծիքով ձեր համախմբվածությունն էլ այդտեղ մեծ օգուտ կտա։ Բայց այստեղ հարցը մենակ էլի եմ վերադառնում դրան, այն մտքին, որ մենք ազգովի ոնց ենք էլի մտածում, ոնց ենք վերաբերվում մեր ունեցածին, ով ենք մենք։ Այստեղ այնտեղ դեռ գիտեք, այս ամեն ինչը շատ վաղուց մեր բոլորի շատ սիրելի երկիշներից Արամ Մասատրյանն էլ էր երկում, հայ ես դու, հայ եմ ես, վայ քո ցավը տանեմ ես, բայց հա լավ հասկացանք, հայ ենք, շվեդ չենք, իսկ որպես հայ ո՞րն է մեր Մեսիան, ինչպիսինը մենք պիտի լինենք, այս սրա շուրջ աշխատանքներ չի տարվել, ասեմ ավելին, միայն խապել ու ծախել են, ասենք ոնց են ժամանակ խապելով վերաբերվել են որպես կառավարություն 20 տարի, այդպես խապելով էլ հիմա վերաբերվում են որպես ընդդիմություն։ Ոչ մի հատիկ խոսք չկա առ այսօր տարածված, որ ճիշտ լինի։ Ասում ես, ընկեր ջան, դուք ստորագրել եք, տվել եք, ես եք արել, այն եք արել, ասում է, դե որ այդպես էլ բախի բանը, Նիկոլը բան արեց, պատերազմը թույլ տվեց, արա ընկեր ջան, արի դու հլը քո հարցին պատասխանի, դաշնակ, արի այդ հարցին հլը պատասխանի, ոնց է ստացվել, որ տենց է եղել, հետո կանդրադառնանք, հա, այն հարցին, որովհետև մենք բոլորս գիտենք, որ պատերազմները 1-2 օրում կամ 1-2 տարում չեն ծրագրավորվում, այն էլ նման լայնամասշտաբ պատերազմները։ Պատերազմը դիվանագիտական գործընթացների բանից բխած արդյունքն է, գործողության շարունակությունն է, որը որ դուք բերել կանգնացրել եք տուպիկի առաջ, բերել դարձրել եք այնպես, որ ստացվել է, որ մեր զինվորը անօրինական է գտնվում այնտեղ, մեր իսկ հայրենիքում, ձեր տված ծախած հողերում,
որը այդպես էլ ձեզ համար հայրենիք չդարձավ։ Ու հիմա այսօր դուրս եք եկել կոկորտիլոսի արցունքներով, փորձում եք ողբալ իբր, տեսեք, մենք հայրենիք կորցրեցինք։ Դուք հայրենիք այ ողբացողներ, ողբացող եք, 20 տարի կարող եք հանգիստ ողբալ, որովհետև ցած ստորագրելով տալիս ու տալիս եք։ Ու գալիս եք այստեղ ամեն ինչ նորմալ է, օքեյ է։ Ես չգիտեմ, հերթական անգամ արժի այդ հարցին պատասխանել թե չէ։ Գներ ջան, Արձականյանը եւ իր կինը ինչ են ուզում մեզանից կարող է իմանալ, չգիտեմ։ Ես ասեմ, ինչ որ ասենք հատուկ ինչ որ ընդգծված վատ վերաբերմունք չունեմ իրանց հանդեպ, մեր քաղաքացիներն են, եթե կա սահմանադրությամբ իրավունք, որ կարող են, չգիտեմ, թեկնածություն առաջադրել, խնդրեմ, թող առաջադրեն, մեկը խոսում է այնպես, թող խոսի այնպես։ Իմիջայլոց ես Արձականյանին չեմ անդրադարձել երբեք, բայց ես վերջին անգամը չդիմացա այդ մի կարճ հոլովակը դրեցի իմեջում, անկեղծ ասեմ ինչի համար։ Եթե Արձականյանն էլ մի օր կլսի, ես եթերս դիմում եմ քեզ, հարգելի Արձականյան, մի նեղվի, որ ժողովուրդը այնքան էլ չի հասկանում, թե դու ինչ ես խոսում։ Ես գիտեմ, որ շատ մեր քաղաքացիներ կլինեն, որ ավելի բարդ կխոսան, քան դու, բայց գոնե դու քաղաքական ուժ ես ներկայացնում, ներկայացնես որպես քաղաքական մարդ, դու պիտի իսկապես հետևողական լինես տեքստերին, եղբայր։ Դա արդեն ծիծաղելի էլ չի, անկեղծ եմ ասում։ Ես հասկանում եմ, որ հնարավոր է սրտացավություն կա, հնարավոր է ասելիքներն այնքան են, որ մտքերը կարող են խառնվել, բայց դա կարող է լինել մեկ անգամ, երկու անգամ։ Հարգանքները, Սևոյան ջան, այդպես չի կարող էլի միշտ լինել։ Մի արա, մի մտիր եթեր, կամ եթե մտել ես ու մի քիչ խառն ես ներկայացել միտքը, ուրեմն սպասի նաև մարդկանց արձագանքին, այդպես է։ Ոչ մեկս էլ անթերի չենք ու արձագանքները նայում ենք, կարդում ենք, փորձում ենք ուղղել։ Իսկ ինչ վերաբերվում է Տիկին Ռոտենբերգի մասնակցությանը քաղաքապետի ընտրություններում, ինչա պատահել, եթե սահմանադրությունը թույլ է տալիս, թող մասնակցի։ Գներ ջան, Կոռուպցիա 2 ֆիլմից ինչ կասես հայտնի դրվագի պահ ու մեր քահանաների լռության մասով։ Ասեմ, ժողովուրդ ջան, իմ կարծիքն եմ ես ասում, նախ, սա անձնական մասով չէ, սա արդեն պրոֆեսիոնալ կարծիքը կարող եմ ասել, նախ, Գոռ Վարդանյանը դերասան չի, ողջույն Մերի ջան, հատկապես ռեժիսոր չի։ Հայաստանում, նո, ընդհանրապես կինոները ոնց են ստեղծվում, ամեն ժամանակում ինչ-որ մի բանն է մոդայիկ լինում, հասկանում եք։ Օրինակ, մի ժամանակ մոդայիկ էր Ժան-Կլոդ Վան Դամը, դրանից առաջ Բրուս Լին, հետո չգիտեմ, բայց ես, եթե ուզում եք իմանաք, ես ավելի շատ եվրոպական ֆիլմերի կողմնակից եմ, սիրում եմ ավելի դասական ոճը։ Կինոները ունենում են կոնկրետ, ու մենակ կինոն չէ, թատրոնն էլ այդպես է, ներկայացումները, պիեսները, ընդհանրապես դրամատուրգիա եւ այլն, որը որ չեմ կարծում, թե Գոռ Վարդանյան տիրապետում է նման բաների։ Ժանրեր են ունենում, իր ֆիլմերից ոչ մեկը ոչ մի տեսակ ժանրի մեջ չի տեղավորվում։ Ամեն դեպքում ես մարդը մի անգամ մի հատ ֆիլմ արեց, ժողովուրդը շատ էին նայել, ինքն էլ ոգևորվել էր, որոշել էր, որ նույն ոգով կարա շարունակի։ Հիմի շարունակելով եկավ, հասավ մի տեղ, որտեղ որ արդեն սենց տեսարան էլ կա։ Իմիջայլոց ես չեմ ճանաչում դերասաններին, իսկապես չեմ ճանաչում, բայց ես նկատում էի, որ այդ ընթացքում դերասաններին էլ են շատ սևացնում։ Հիմա ասեմ, դերասաններին պետք չի այդքան սևացնել, որովհետև շատ ժամանակ պարտադրվում է ուղղակի տեսարանակար, այսինքն դու ունենում ես պայմանագիր, ի սկզբանե, ֆիլմում նկարահանվելու, որը որ ընթացքում չես կարող շեղել, էլի, որից չես կարող շեղել։
Ու գալիս եմ այդտեղ տեսարան։ Այդ դերասանը անձամբ ես իմ բոլոր ժամանակների ադմինիստրատորները, նրանցից շատերը բանը իմ Facebook-յան եթերներին հետևում են։ Կասեն թե ես ինչքան կռվարար էի նկարահանման հրապարակում։ Անունս հելել էր, որ պրոբլեմատիկ դերասան եմ, բայց մեկ-մեկ մեծ տեսարաններ էր գալիս նկարվելու, ախպրես մեզ, ախր տրամաբանական չի, բայց ֆիլմը ունի պրոդյուսեր, ունի տնորեն, ունի ռեժը եւ այլն, որ պիտի այդ տեսարանը լինի, ու պիտի լինի այդպես։ Ես երևի իմ կյանքում մի 4-5 անգամ եղել է, որ սերիալի կեսից դուրս եմ եկել, ասել եմ ես չեմ կարելի կարողանամ այստեղ։ Վիճել եմ, տուժել եմ այդտեղ, թե ֆինանսապես եմ տուժել, թե ինձ երկար ժամանակով չեն հրավիրել նոր պրոյեկտների, որտեվ ահունս էր պրոբլեմատիկ դերասան։ Այստեղ պետք է նախ հասկանալ, ով է սցենարը գրողը, ով է սցենարը հաստատողը, ով է պրոդյուսերը, որովհետև պրոդյուսերն է ֆիլմը ներկայացնողն ու վաճառողը, հասկանում եք։ Ու այստեղ էլի ավելի շատ բան անել, դերասաններին ես այդքան չեմ մեղադրի, իմի լավ, ես մի քիչ վիճող եմ եղել, այլ մարդը կարող է վիճող չի, մի խոսքով էլի, տեսարանը անտանելի վատն է, բայց դա բերել է, դրան բերել ենք հենց մենք ինքներս, եկեք դա էլ հասկանանք, հիմա ասեմ ինչի համար։ Ուրեմն, երբ որ լինում է մշակութային, գեղեցիկ, պրոֆեսիոնալ աշխատանք, չի ունենում բարձր ռեյտինգ։ Ուրեմն նայեք ոնց է, ովքեր չգիտեն ասեմ, հեռուստատեսությունները աշխատում են գովազդի վրա, ինչքան իրենք պիտի ապահովեն այնպիսի պրոդուկտ, որի դիտողականությունը բարձր լինի, որպեսի գովազդատուն այդ դիտողականության հաշվին գա ուզենա այդտեղ փող ծախսի, որ ռեկլամ լինի, այսինքն ինչքան շատ է դիտողականությունը, այնքան գովազդատուին նպատակա հարմար է, որ շատ մարդ տեսնի նաև իր պրոդուկտը։ Հիմա երբ որ գեղեցիկ բան են անում, ժողովուրդ ջան, հավատացեք, մենք այնքան ենք անգրագիտացել, մենք այնքան չենք սիրում արդեն գեղեցիկ բաներ նայել, որ այդ գեղեցիկ բաների դիտողականությունը ցածր է լինում, ցածր է լինում, գովազդատուն չի ուզում այստեղ գումար ծախսի գովազդի համար։ Այդ հեռուստատեսության տնօրինությունն էլ ասում է, ախպեր ջան, ուրեմն այս պրոյեկտը չեմ անում, որովհետև ինքը մենակ ծախսում է, փող չի առնում, հասկացաք, իսկ որպեսի բարձր լինի, տեսնում է, որ հիմարություն անելու պարագայով ավելի բարձր է դիտողականությունը, բնականաբար ասում է ավելին, ուրեմն ես կանեմ, որովհետև մեկ է մասնավոր է։ Հիմա օրինակ, եթե մեր երկրում կիսաբաց լուսամուտն, ես հաղորդավարին բան չեմ ասում, ոչ էլ քավլիցի պրոյեկտն եմ ասում, եթե կիսաբաց լուսամուտները նայում ժողովուրդը առավոտից գիշեր, բանը ու ռեյտինգը բարձր է, գովազդատուն փողը տալիս է այդտեղ, ուրեմն սպանես, այդ մարդիկ չեն փակի կիսաբաց լուսամուտներ պրոյեկտը, ինչքան ուզում է դա վատը լինի, մախպեր վաճառվում է, սա է վաճառվում, ես ինչ անեմ։ Նույնը իմիջալոց հենց սենց Facebook-յան անգամ եթերներում է, ես վստահ եմ, դա փորձել եմ էլ, մի քանի անգամ եմ փորձել ու նախորոքել ասել եմ, որ հենց հիմա տենց բան եմ փորձում, եղել է, որ ես ուզեցել եմ խոսել մի գեղեցիկ բանից, մշակութային բանից, ես տեսել եմ, որ հետաքրքրությունը նվազում է, հենց մեկը մտնում, մի հատ քֆուր է տալիս, մի անգամից բարձրանում է, այդպես դառնում է, որ ամեն մեկ ուզում է քֆուրտա, որ բարձրանա, իհարկե ես դրա համար չեմ, երբեմն եմ, որ ջղայնանում եմ, մեկը դրա համար չի դա, ես ուզում եմ միտքը հասկանաք, որ քրֆում ես ավելի շատ են նայում, այն է սկսում է քֆուրով խոսել, դառնում է, որ սա սկսում են քֆուրով խոսել, հասկացաք, այստեղ մի քիչ այլ է, էլի, մենք ինքներս հավատացեք ժողովուրդ ջան, մենք մեր հաղորդում դիտելով, տեսեք, հեռուստատեսությունը, երբ որ նայում են մարդիկ հաղորդումը, դա գրանցում է, ասես սրտի կարդիոգրամայի նման գնում է, երբ ինչքան մարդ է մոտավորապես նայել, երբ են ալիքը փոխել, երբ են գովազդն, մի խոսքով, այդ դիտե ասես շկալայի նման գնում է, հեռուստատեսության տերը ամիսը մեկ կամ երամսյակը մեկ էդի վերցնում է, դե դրա համար գումար ամուծում, վերցնում, նայում է, իր մոտ ընդգծում է, որ ըհն, ես ինչ վախտը սենց բարձացել է, ուրեմն սենց բան է նայում ժողովուրդը, դուրը գալիս է, Տիգրանն էլ մեր ռեժիսորը
Նախքին Հատիկ ջան կներես ծավալտանը։ Ես այսօր ուզում եի քեզ զանգել, բայց հələ կզանգեմ։ Կուզես էս հերոստատեսության թեմայով, Ժողովուրդ ջան, եթե կուզեք հերոստատեսության թեմայով մեր Տիգրանի հետ մի քանի բար զրուցենք, կարող եմ միացնել, եթե հետաքրքիր է։ Այ, մի հատ sense plus minus անենք, հասկանանք մի 10 վայրկյան։ Ոնց որտե հարմար է, արի Տիգ ջան, արի մի քիչ զրուցենք։ Դե հիմա, ահա։ Ահա։ Հələ միացի։ Տիգ ջան, ուղարկել եմ, հələ միացի։ Այդտեղ ախ ես անջատում։ Լավ, երբ քեզ հարմար կլինի, դու հələ փորձի միանաս, ես ընդունեմ, լավ։ Մի խոսքով, հերոստատեսությունները տենց են, այսինքն մենք ինքներս մեր գլխում ստեղծում ենք, մեր ինչ ենք որ նայում, ստեղծում ենք պահանջարկը, թե ինչ ենք ուզում ավելի շատ նայել։ Նույն է միջալից երաշխիքային մասով։ Տեսեք, այսօր ասում ենք, դաշտը լցված է բանով, օքեյ, Տիգրան ջան, երբ քեզ հարմար դաշտը լցված է անորակ երաժշտությունով, Ժողովուրդ ջան, մենք ենք այդ անորակ երաժշտության պահանջարկը ստեղծել ու շարունակում պահպանել։ Էլի անձերին չեմ կպնում, ես խոսում եմ մշակույթից։ Ուզեք թե չուզեք, դա այդպես է։ Եթե մեկը կլկլացնում է, մտնում YouTube-ում նայում են 1.5 միլիոն պրասմոտեր, բայց մեկ էլ մտնում նայում են Ախն Արեն Արե երգը 1000 պրասմոտեր, մեկը սկսում է այս մյուս երգը երգողը ինքն էլ կկլկլացնել, որ ինքն էլ ունենա 1.5 միլիոն պրասմոտեր, ուզես սկսում է մրցույթ գնալ կկլկլոցների մեջ, կամ մի խոսքով չեմ ասում կկլկլացնելը վատ մշակույթ է, ամենայն դեպս մերը չի, հասկացա՞ք։ Այնպես ես անգամ ասեմ, հանրայինով մի հիանալի հաղորդում էր գտել։ Իմիջանալով ես հայասպետ հաղորդաշարներ եմ շատ ավանել, այս հանրարտարության ասեմ, հմեկով գնում էր մշակութային շատ լուրջ ծանր հաղորդում էր, վերնագիրը չեմ հիշում ոնց էր, բայց այնքան լուրջ վերլուծություններ կային, բայց մենք սիրում ենք թեթև ավելի բաներ, որ ասենք հեշտ բանով էլ մի ականջով լսենք, հասկանանք ինչի մասն է, ինչի Ժողովուրդ ջան, ինչը չգիտենք, եկեք փորձենք դա հասկանանք, ինչը գիտենք, ցենց հասկանում ենք, այդտեղ ինչ որ բարձրացում, մենք ձևավորում ենք մեր շուկան, մենք ձևավորում ենք, թե մեզ ինչ սպասարկեն։ Օրինակ, վերցնենք օրինակ իմ հաղորդումը, հենց մի քիչ սկսում է դիտողականությունը տատանվել, սկսում ենք մտածել, թե ինչը այն չենք արել կամ ինչն է պետք ուղղել, որպեսզի դա վերականգնվի, հասկանում եք, այդպես բաների վրա նայում ենք, ուշադրություն ենք դարձնում։ Տեսեք, հենց նոր մոտ 500 հոգի նայում էր, հենց խոսեցի մշակույթից, արդեն 430 մենից, ու վստահ եմ, եթե ես տեմպերով շարունակեմ, տակը 20 հոգի մարդ կարող է մնալ, հասարակ օրինակը ձեզ բերեցի, բայց այդտեղ էլ եմ ասում, ես անձամբ դերասանների մասին չեմ կարա բան ասեմ, այնտեղ ֆիլմը դա է, ու այդ որակը մենք ենք ուզել, իսկ ինչի համար է եկեղեցին լուռ, ես չգիտեմ, իսկ եկեղեցին երբ է խոսում եղել, մեր եկեղեցին տևական ժամանակա լուռ է, մենակ երբեմն Ռոբերտ Քոչարյանին են սատարում, էլի մեր եկեղեցին ուր է, այնտեղ ինչ առաջնորդի մասն է, ինձ համար այնտեղ առաջնորդներ չկան, կարած դե հեսա կպնենք, Տիգ ջան։ Привет, Апер. Ո՞նց ես։ Նորմալ։ Դե մենք կապված աշխատանքի հետ առանձին կխոսենք հեռախոսով, չեմ ցանկանա այն ասենք, դա մի քիչ ներքին խոհանոց է։
Կապված հեռուստատեսային աշխատանքի ուժեր, խնդրեմ, Տիգրանը Նազարյան, հեռուստան ռեժիսորը։ Ընդհանրապես ռեժիսորան է, ինքը իր մեջ ունի որոշակի ուղղվածություններ, ավելի կան օրինակ ռեժիսորներ, ովքեր որ հեռուստա ռեժիսորայի մեջ են մասնագիտացված, կան ռեժիսորներ, որ մասնագիտացված են կինո ռեժիսորայի մեջ, եւ կան որ թատրոնի ներկայացումների մեջ, ու ռեժիսոր ասելու համարել թե ամեն ձևով ռեժիսոր, այդ մի քիչ սխալ է։ Իհարկե երբեմն տաղանդներ կան գնաց են, որ ամեն ինչ են դիտում։ Տարբեր ռեժիսորներ են լինում, բնականաբար ֆիլմերի, բավերագրական, գեղարվեստական ֆիլմերի, դա ամեն մեկը մի քիչ սենց նեղ մասնագիտական է։ Դե իմ բախտը այնքանով բերեց, որ ես ավելի շատ բավերագրական ֆիլմերի ռեժիսոր որպես կարողացա ինձ ներկայացնել եւ բնականաբար հեռուստատեսության մեջ է փորձեցի, փառք Աստծո ստացվեց, ոնց որ թե Free News-ը իր ծնված օրից 3 տարի արդեն ծեցինք հայքից, հետո մեծացանք, դարձանք հեռուստատեսություն, ոնց որ թե աշխատեց, նորմալ։ Հիմա եթե դու ֆիլմ նկարեիր Գոր Վարդանյանին, կվերցնեիր քեզ մոտ նկարը անելու։ Կատեգորիկ ոչ։ Ինչի՞։ Ասեմ ինչի։ Ուրեմն, նայած ինչ, եթե դոկումենտալ ֆիլմը մի քիչ պետք է մտածել։ Չնայած էլ է տիպաժը դուրս չի գալի, համենայն դեպս սառը դեմքով, մտամոլոր բան չէ։ Տիպաժը պետք է լինի տարբեր, մանավանդ որ վավերագրական ֆիլմը ինչի՞ ինքը վավերագրություն, ինքը պետք է լինի ավելի ռեալիստիկ։ Գոր Վարդանյանի դեպքում ռեալ մենք ոչ մի բան չենք կարող ստանալ, որովհետև ասենք սերիալներում երբ որ նայում ենք, տեսնում ենք, հասկանում ենք, որ այս մարդը խաղում է ու շատ վատ, իմ կարծիքով շատ վատ։ Հիմա բայց ասենք հարևանիս կարծիքով շատ լավ, դրա համար ես չեմ կարող ասել հիմա այս մարդը լավ է խաղում թե վատ է խաղում։ Հիմա ձևավորվում է պահանջարկը, այդտեղ էլ պրոֆեսիոնալիզմը հետնահանջ ապրում ու այդ բթացումների բան երկարատև գործողությունների արդյունքում բութ ու անիմաստ բաները ավելի շատ դիտողականություն են վայելում, քան օրինակ, ես մի բան պատմեմ, մի հատ ընկեր ունեի Ֆրանսիայից, այնտեղ ծնված մեծացած, պապերն էլ էին այնտեղ ծնվել մեծացել, այս տիպի ֆրանսիացի էր, էլի ավելի շատ կան, չնայած ինքը ավելի շատ հայերն էր կանում որպես, ուրեմն մի տարի Հայաստանում էր անկախության օրներ Հանրապետության հրապարակում ու խոստացել է, որ անպայման գնալու ենք Փելեշյանի ֆիլմերի ցուցաբաներ դիտում էր գոյում, եթե չեմ սխալվում, այն ժամանակ գոյը վերնիսաժի կողմն էր, խոստացել է, որ կգնանք Փելեշյանի ֆիլմերը նայելու, հիմի անընդհատ ասում է, բայց շատ մարդ կլինի, էլի նախորոքա պետք գնել, ասում չեմ կարծում, Վանիկ ջան, Փելեշյանին շատ չեն ճանաչում, ոչ թե ասում ա, ոչ կարող է, ասում կներես, դու ո՞նը Փելեշյան ես ասում, ես քեզ ասեմ ավելին, Վանին, Փարաջանովին էլ չեն ճանաչում շատերը, լավ գնել, չափազանցում ես, ասի արի 10 գրած գանք իրար հետ, 10 հոգու մոտենանք հարցնենք երիտասարդներից, ապեր, 10-ից մի 3 հոգին ընդհանրապես անունը չէին լսել, ու ոնց հասկացանք 10-ն էլ չէին լսել, այս 3-ը գոնե անկեղծ ասեցին, որ չեն լսել ու չեն ճանաչում, այն 7-ը սկսեցին հորինել, թե ով կարա լինի տենց ազգան ունեցող մարդը, ինֆարկտ է ստանում խեղճերը, ասի դե բայ հիմա ասում Փելեշյանի ու սա շատ վատ է, սա մեր բանն է, գույնն է, անդրադառնության գույնն է, դե հիմա նայ գնել ջան, ուրեմն սենց մի հատ պահել կա, այն ֆիլմերը, այն չգիտեմ, իմ համար ցածրորակ ֆիլմերը, հազվադեպ որ փորձում են ինչ որ մի քիչ մակարդակի բերեն, այնել այդքան էլ լավ չի ստացվում, հայավարի են էլի մի քիչ նկարում, բայց հիտոգում սենց մի բան է դառնում, ուրեմն այդպես, այն ֆիլմերը, որ հիմա մեր ասենք հեռուստատեսությունում մատուցվում է, դա ոչ թե ժողովրդի պահանջը, դա ոչ թե ինչ որ սենց հաշվորդը սենց գժվել է, ինչ որ մի հատ ցածրաճաշակ մի հատ սերիալ լինի, որ ընդհանրապես գործողություն չկա, սենց մարդիկ սենց լուրջ դեմքերով ինչ որ հիմարություններ են դուրս տալի կողքից, ես դայվում եմ, ասում եմ, ոչ կարելի է, ասենք հիմա մոտավորապես ասենք լավ, դուք բերում եք սերիալը, ուզում եք նմանացնել կյանքին, հա, առօրյա կյանքին,
Ընդհանրապես չի նմանվում, անգամ մոտիկ չի նմանվում, բայց պատկերացրա, որ անգամ այդ որակով մատուցած սերիալները ունի իր աուդիտորիան, նայում են, մեկ ասենք, զոհանշես նստած լուրջ դեմքով նայում է, ինքը սիրում է, նայում է, հետևում է, չգիտեմ, գալիս է մեկ-մեկ սկսում մեզ պատմել, էլի սենց արեց, ինչ-որ գործողություններ, բայց ես այդ խնդիրը գիտես ո՞րն է, որ մենք անգամ չենք էլ ուզում որակը բարձրացնենք, որովհետև նախ էժան է, դրա համար եսի միշտ ծախսեր պետք չի, նկարահանումները բերած է գումարային առումով մինիմումի, այսինքն ոչ մի տենց վիզուալիզացիա։ Դրա համար շատ դեպքերում պրոֆեսիոնալները 1% կազմեն, թե չկազմեն 2%։ Այդտեղ մենք փչացնում ենք և դերասաններին, և դերասանական խաղը, այսինքն տես ժամանակի, երբ որ կինոն նոր ստեղծվում էր, ստավկեն անում էին մենակ դերասանների խաղի վրա, ստեղ ապերատորի գործողությունը կամ ռեժիսոր գործողությունը այդքան էական չէր, ինչքան ոնց դերասանը մատուցեց այս կամ այն էպիզոդը, մենք չէինք սիրում Ֆրունզիկին, չէինք սիրում Սոսին, իրաց դերասանական խաղի պատճառով էինք նայում ֆիլմերը, մեծ բեռը իրաց վրա էր դրված, իհարկե, իհարկե, իսկ հիմա ունենք մենք դերասան, ունենք դերասանության վարպետություն, իրաց լուրջ եք ասում, մենք կարող ենք ասել, վայ, այս դերասանը շատ լավ է խաղում, չէ, այս դերասանը խաղում, նկարվում է, չէ, չի խաղում, ինքը նկարվում է, ինչ որ մի սերիալում է, ճանաչված դեմքա, վերջ։ Չէ, տես փորձացույց է տվել, որ օրինակ եղել են նաև հետաքրքիր պրոյեկտներ, նույն սերիալի հատ, դե սերիալը գիտենք, ամեն դեպքում ինքը մի քիչ ավելի այլ պրոդուկտ է, իրան ֆիլմ ասելը մի քիչ բարդ է, բայց ամեն դեպքում սերիալներ կան աշխարհում, որ գերազանցել են բոլոր հնարավոր դիտողների շարքը, նոր Netflix-ը ինչ որ մի նոր սերիալ է, չէ՞, առաջարկում հանդիսատեսին, այսինքն ժողովրդին առաջարկում մի նոր, որտեղ նայում ես եւ հասկանում ենք, որ սերիալի բանը մի քիչ ուրիշ ձև է, այն էլ Հայաստանի համար, բայց ամեն դեպքում փաստ ունենք, որ Հայաստանում էլ փորձ արվել է, հնարավորինս գրագետ գեղեցիկ սերիալ նկարահանվի, փորձեր եղել են, մի քանի անգամ եղել են, բայց որպես կանոն իրանց դիտողականությունը Պոլինա է եղել, համարյաս է, որտեղ չենք սիրում լավ բան, մենք գրագետ, այ որ մի 4 հոգի իրար խփեին, արում նվի կանեին, հետի նայում ենք, եւ ես չեմ ասում ես կամ դու կամ հիմա մեր դիտողներ, ես ասում եմ ընդհանուր, որովհետեւ հետի պետության տարածքով է ծրվում ժողովուրդը, իսկ այստեղ իմիջայլուց ասեմ, Տիգրան ջան, Շայքենա Սարգսյան եթերում, երևի հասկացար որ Շայքեի մասին է խոսքը, Սոս Սարգսյանի, մեր գիգանտներից մեկի, ինձ համար ոչ թե Շայքեն այստեղ դրա համար եմ ասում, չէ, ինձ համար պրոֆեսիոնալ արտիստի, դերասանի իդեալական կերպարն է Սոս Սարգսյանը, ու ցավոք սրտի, տեսեք, նաև ժողովուրդ ջան, որպեսի հասկանալի լինի բոլորիս, բանա, կինոն ինքը թանկ պրոդուկտ է, թանկ ապրանք է, որը իր վրա արած ծախսերը հետ է բերում միայն տոմսերով, ուրիշ ձև չի կարա բերի, ընդ որում վաճառված տոմսերի հալալ 50%-ը կինոզալին մնա, այսինքն տեսեք ինչքան պիտի վաճառի, որ իրա ծախսը հետ բերի, թանկ բանակին է, լավ, հասկացանք, օրինակ մեր մոտ կինո, իսկ սովետի շրջանում նախ պետական էր դա, գումարած դրան միանգամից 15 երկիր էր նայում, 15 պետությունով պտտվում էր մի ֆիլմը, այսինքն ինքը հեշտությամբ կարողանում էր իր գումարները հետ բերել, հիմնականում, իհարկե եղել են նաև պրավալներ, հասկացա՞ք, փոքրիկ 3 միլիոնանոց Հայաստանում զարգացնել կինո արվեստը մի քիչ բարդ է, մի քիչ չէ, բարդ է, փոխարենը այս բավերագրական, կարճամետրաժ ֆիլմերը շատ ավելի լավ կարող են աշխատել, որն էլ արդեն չգիտես ինչի շարժ չկա, Տիգրան ջան։
Ես մի այս վերջերս մի հատ ղազախական սերիալ նայեցի, մեծ սիրով նայեցի, ուղղակի հենց ազատ Ինչական ժամանակ ղազախական։ Ղազախներն էին նկարել, ես ուղղակի չէի պատկերացնում, որ ղազախները կարող են տենց լուրջ կինո որակ նկարել նկարեն, այո, որ մի սերիան, մյուս սերիային շատ հավեսով սես կպցրած, որ սպասում ես շարունակությանը, ինքը բավականին երկար էր, մոտավորապես մի 50 սերիա էր համարյա։ Ուզած-չուզած ես բոլորը նայեցի, որովհետև իրոք շատ հետաքրքիր էր մատուցման ձևը, թե խոսակցականը, թե խաղը, թե ընդհանրապես սյուժեն շատ հետաքրքիր էր։ Ես դեռ ինձ հարց տվեցի, լավ, ասում եմ, ինչի համար են ղազախները կարողացան մի հատ ինչ որ պրոդուկտ ստեղծեն, որ ամբողջ աշխարհը նստեց նայեց։ Եթե մենք Հայաստանում չենք կարողանում ոչ մի բան ստեղծել, ստեղծածներ սկսում ենք ինքներս քննադատել, որովհետև հասկանում ենք, որ չէ, էլի էսի այն չի, որը որ մենք ուզենայինք տեսնել։ Ռուս նայում ենք Տես, դեռ ռուսական նաև ուրիշ բան են ասում, Տիգրան ջան, հենց քնել ես, էլի, տես։ Ուրեմն ամենատարբեր պետական ծրագրերով սենց բան կա, շատերս լսած կլինենք, չէ՞, որ օրինակ առաջարկում է այսինչ բանը անելու դեպքում, ասում են կստանաք 2 տոմս գնալ թատրոն։ Միանգամից համացանցում սկսում են ձեռ առնել։ Ալա թատրոնը 2 տոմսի համար այսինչ բան, այսինչ են ասում, են ինչ են։ Ծավալը տա, ժողովուրդ ջան, ես միանգամից հասկանում եմ, որ այդ մարդկանց մեծամասնությունը հաստատ ներկայացում երբեք չգնացել նայելու։ Եկեք խոստովանենք ու կխնդրեմ, որ լինենք ավելի ակտիվ այդ առումով, հավատացեք, դա ձեզ է ամենաշատը պետք, մեզ, ամեն մեկիս։ Նախ, որ դու կտրվում ես մի պահ իրականությունից ու հայտնվում ես այլ մի իրականության մեջ, և երկրորդ, իսկապես գիրք կարդալու նման մի բանը քեզ բագաժ է տալիս, քեզ քո մտածողությունն է լայնացնում, մեծացնում և այլն, և ինքը լավ բան է, այնպես որ հատկապես երիտասարդներին խորհուրդ եմ տալիս, հաճախ եմ, ու ասեմ նաև հետևյալը, 1-2 անգամ եթե հաճախ եք, չէ՞, ներկայացում դիտելու, վստահ եղեք, նրանից հետո դուք եք փնտրելու, թե ինչ նոր ներկայացում կա, որովհետև ինքը եթե հաջողված ներկայացումներ նայեք, խոսքը շոու ներկայացումների մասին, դա կարող եք գնալ նայել, խնդիր չկա, օրինակ 7:30, չգիտեմ, 8:30 կլինի ստենդափ շոու ծրագրեր եւ այլն, դրանք այլ են, բայց դրանք շոու ծրագրեր են, իսկ ներկայացումը մի փոքր այլ է, դա արդեն արվեստ է, մշակույթ է։ Ես միջալոց սա որ ասում եմ, չեմ ուզում որոշ մեր գործընկերների դերը իջացնել, բայց որը տարբերությունը կա, մի հետ է։ Կոմենտերի մեջ կարդացի, գրեց տարիներ շարունակ մարդկանց նստացիք Դիանա Գրիգորյանի վրա, ախր դու էլ գիտես, որ դա տես չէր։ Ես ասեմ քեզ, շփվելու բավականին տարբեր հասակի և այս մեր ջահելների, ուսանողների և լուրջ մարդկանց հետ, տարբեր իրավիճակներում, սցենարիստների հետ, պատկերացրու այնքան հետաքրքիր մտքեր են արտահայտել, որ ասես նայում էր, մտածում էր, ասում էր, լավ, էլի իրոք հնարավորություն լիներ, կարելի էր ամեն ինչը, որովհետև կինո էր, ինքը, հա, իրոք կինո էր, քո հետ ինչքան ենք խոսասել, գիտենք ինչեր կարայինք անեինք, բայց դե բնականաբար ֆինանսական պատճառներով, գազմագերպչական պատճառներով, ասեմ, մենակ ֆինանսականը չի, Տիգրան ջան, ֆինանսականը ովով ես շատ լավ հասկանում եմ, բայց տես, նույն Դիանա Գրիգորյանի հետ կապված, ես հիմա երբեք սա չեմ պատմել, բայց պիտի պատմեմ այսօր։ Ուրեմն կար մի ֆիլմ, ես Armenia TV-ում նկարահանվում էի մի սերիալում, և Դիանա Գրիգորյանն էլ մի սերիալ ուներ, որտեղ որ երկրորդ ռեժիսոր էր պետք։ Ես համատեղության կարգով համաձայնեցի այնտեղ էլ աշխատել, ու երկրորդ ռեժիսոր ո՞րն է, ասենք շատ ժամանակ հենց ռեժիսորն է, անընդհատ վիճում էինք Դիանայի հետ, որովհետև մեծ սցենարը գալիս է, դե պիտի նկարվի, նայում եմ, ասես չի լինում, չի լինում, էլի մի քիչ փոփոխում է, որ գոնե նմանվեր ֆիլմի, ու
հետո իրիկունը անպայման վիճաբանություն է սկսվում, իհարկե ստեղծագործական վիճաբանության մասն է խոսքը, Զյաննային Գրիգորյան առանձին ինչ-որ վիրավորելու ցանկություն բացարձակ չունի։ Ուրեմն մի օր էլ ոնց դուրս եկա այդ ֆիլմից, որպես ռեժիսոր է հաստատում, ոնց են դուրս եկել, դա եմ պատմում։ Մի օր սցենար է գալիս, ուրեմն մի նոր կերպար է մտնում ֆիլմ, ով 25 տարի բերդում նստել է, չգիտեմ այդ ինչ հոդված է եղել, որ 25 տարի բերդում նստել է, 25 տարի բերդում նստել է, դուրս է եկել ինչ-որ քրոջ տան բաներում, ավերակներում, ստանգնած մտքի ձայն պիտի գնա, այնտեղ մտքի ձայնը հետևյալ կերպ է մոտավորապես, օ քույրին, ու սենց ինչ-որ բաներ է խոսում, մի երկու էջ, դերի խաչուպած, սենց ջունջեցի, երկու բառով ասի ինչ ես ասում, ընկեր ջան, մի խոսքով, իրի գունը կռիվը սկսվեց, իմի, ինչի ես իմ լրացը փոխել, ասում Ձյանա ջան, ես չգիտեմ, դու բերդ նստած մարդ տեսել ես, թե չէ, այն էլ 25 տարի։ Իսկ դեռ չկար, օ, գույնի, ո՞նը սարեղը դիջը։ Չէ, ես չեմ ասում, ժարգոն դինի, բայց արի մի քիչ։ Մի քիչ ռեալին մոտ էլ։ Երկու տերդ ես իմ միջերից է խոսում ես մարդ, այմար։ Չի, չի, ու այդպես էդի դարձավ մեր վերջին վիճաբանություն, որով հետև այդ աղջիկը սենար, գրել չգիտի, կարող է ինքը ձգտում է, որ լավ գրի, բայց չի ստա, որով հետև կերպարը, ցանկացած կերպար պիտի ունենա իրա խարակտերիստիկան, իրա բնավորությունը, ոնց որ նու անունը չտամ, որ հեռուստատեսությունում, մի օր էլի բացասական դեր են տվել, գնացել ենք, կերպարն ենք ուզում քննարկենք, ասում դե կերպարը բացասական, ասում օքեյ, ի՞նչն է բացասական, ուզում կերպարը, չէ ասում, այդպես հասկացա, խի է ինքը վատը, չէ պիտի հասկանաս, որ կարողանաս խաղաս, չմանաս, ի՞նչ է պատահել, դες չպիտի կամնաս ու դերասանություն, իմիջանոց այդ բառը կա, ժողով ջան, ձեզ ասեմ, դերասանությունը չէ սիրում, մի փոքր ծածկից դերասանություն է, որովհետև դա վատ իմաստով օգտագործվում, ուրեմն բնական չի խաղում, էլ հիմնի ասում բացը, հիմնի այնտեղ արհեստական չեն կանգնելու վատ մարդ ինստրուիստը, խիա ինքը վատ, ի՞նչ է պատահել, որպեսզի իմանաս, կառուցես կերպարը, չէ՞ որ կերպարը պիտի իմանաս, օրինակ ինքը ի՞նչ է սիրում, ի՞նչ չի սիրում, չէ՞, ասենք ո՞վ է ինքը, ասում է բացասական կերպարն է, արա ասում հասկացել եմ ինքը ո՞վ, ասում է բացասական կերպարն է, մի կես ժամ հետ ենք խոսում, ու ինքը մի ամբողջ TV-ի գլխավոր պրոդյուսեր է, հասկանում ես? Իսկ քեզ հանդիպել են տենց հատվածներ, էպիզոդներ, երբ որ հիվանդանոցում ինչ-որ մեկը սենց մահամերձ, 2 սանտիմետրանոց սենց գյաջը, որեն աչկերը սենց կստված, սենց սիրում, սենց մի հատ կուկլ է էլ, բայց ինքը սենց են վերջի շնչում, լավ լուրջ է կասում, ժողով։ Ուրեմն մի դրված պատմեմ անցանոց ֆիլմից, նոր սկսել ենք նկարահանումները, դե իմ աչքերի տակը բնականից մուք է, գիտես դու, միշտ կա էդ ենք գծված, էդի ոչ ես առողջական խնդիրներ ունեմ, ոչ էլ մի քիչ որ գերհոգնացյուն է լինում ավելի ամկանում, եթե չէ մի քիչ բացամապես մեկա բնականից կա, միշտ կա իմ մոտ դա, դե բնականաբար լուսավիկները չեն սիրում, ես որտեղ ընդեղ մի քիչ տրիուկներով պիտի լույսը դրեն, հիմա ես անցանոտ ֆիլմը, դու գիտեմ, ովքեր որ նայել են, ընդեղ էլի հերթականական, բացասական կերպարեր, մարդ ով կազինոներ ունի, չգիտեմ ինչեր ունի, եւ այլն ինքը սիրում է, հումար բազաբան ասենք, եւ այլն, հիմի գրիմյորը ուզում է փակի, ասում մի լրիվ փակի, ընդամենը նենց արա, որ չփայլի, բայց թող ընդգծված մնա այդ մկությունը, ախպեր, դու մի ասա, տնորենը հետո այդ պրոդյուսերը ջղայն անում է գրիմյորի վրա, խի լավ գրիմ չէ իր արել, ենի ասում է գնելն է ասել, էդի չանեմ, ինքը կանչում է ինձ, մեկ է զանգել են, գնել ջան, կանչում են մի հատ կգա հելնում, գնում են, ի՞նչ է պատահել, բանա, խիչ ես թողնում գրիմ, ախպեր ասում, նայ, ախր եթե անգամ իմ մոտ սպիտակ լիներ, դու պիտի արհեստականորեն մկացնել, որովհետև այս կերպարը կազինոներ ունի, ու ինքը սիրում է խաղալ, ինքը գիշերները չի գնում, հասկանում ես, դու պիտի գրիմով կերպար ստանաս, ոչ թե սաղին պատրիոտ նույն գրիմը անում, դրգում եք նկարվելու, պիտի հասկանաս,
մինչև բացատրել եմ Տիկչա, անկեղծ եմ, ախր էդի ինքը պիտի բացատրել ինձ, ոչ թե ես իրան, հասկանում եմ։ Հետո այն դեպքում, եթե կներես, բայց արդեն ստեղ պետք է խոսվի էլի պրոֆեսիոնալիզմից, հետո այն դեպքում, երբ եթե մարդը պրոֆեսիոնալ է, եթե մարդը գիտի ինչ է ուզում անի, եթե մարդը նկարում է քանակով սերիալ, այսինքն ինքը իրան հետաքրքիր չի, թե ինչ սերիալի մեջ ինչ կլինի, ոնց կլինի, իրան պետք է քանակ լինի, ապա ով է ասենք, չգիտեմ, 40-50 սերիա, այդ դեպքում ես կստանամ այսքան գումար, ստեղ արդեն իրան հետաքրքիր չի, թե հիմա այդ սերիալը ոնց կլինի, ստեղ գերիմը սենց կլինի, թե նենց կլինի, թե ոնց որ գրելին բարձակրունքներով տանը ֆրֆռալ, ասենք, հա, ես 2-300 սերիայից խոսեմ, դե խոսանուց ասենք, ես բնականաբար գործի վերումով հա նայում եմ մեկ-մեկ ինչ է կատարվում, ես միած սերիալ էի նայում, սերիալ չէի նայում, ուղղակի մի դրվակ աչկովս ընկավ, ինչ որ մի ալիքով չեմ ուզում ասեմ, ուղղակի մի հատ տղա գալիս է տուն, մայրը տուն նստած է, դատարկ սեղանի մոտ, ես մայրը նստած է, տղան, մամ ջան, բարև, եկել եմ, հա, վայ տղա ջան, եկար, ոնց որ չեր տենում, էլի որ եկա, հա, դե եկավ, հա, լավ, կարող եմ մի հատ սուրճ դնեմ, խմես, հա, մամ, խմեմ, ու ես սենց ֆիքսվեցի այդ սուրճի վրա, չգիտես ինչի, որովհետև այդ թեմանից հետո ֆիքս է տալի, ոնց է սուրճը զրույց լինում, չէ՞, հետաքրքիր է, մի ուրիշ բան, չէ՞, այդ սուրճը կլի, թե չէ, վերջապես մարդիկ տարավ բերի խոս, ոսես խուլը հանգրի հետ խոսա, չգիտեմ ինչ էին խոսում, ում լսում իրա, նույն հարցը նորից կրկնում, բայց ախրեսի ոնց անեմ, այդ դրվակը վերջացավ նրանով, դե լավ, գնամ սուրճ դնեմ, ու վերջացավ, ես տեսա չտեսա, որ այդ սուրճ դնի, գիտես ինչի համար, փող չկար, որ սուրճ առնեին, արդեն խմել են այդ սուրճը, ռեալում, ես որ դուտոնի համար չկա, բալեր կա մի դուտոնի սպիտի, Շաքենա, ճիշտ բանա, ինձ ասնող կներես, Ձյաննա Գրիգորյանին Սերսարսյանը մրցանակ շնորհել, մրցանակ չէ, Շաքիջա, ես ասեմ իրան տվեցին վաստակավոր մշակույթի գործիչ, եթե չեմ սխալվում, դե հեռուստատեսությունում ինչ-որ ինչի, ասես մի բան տվեցին իրան, հա, բան է, հենց Սերժ Սարգսյանը, դու դուրն եկել էր մարդու, հիմա ես եկել եմ, ես ու դու գիտենք այդ անտերը ոնց հածնվում, ոնց են ստեղծում, ես գիտեմ, որ ապերատորը երկու դերասանի հետ մարշուտնիով գնացել են ինչ-որ մի շենքի կողքը միած սցենա են նկարել, ուղակի նկարել, եկել սենց այդ կադրերը տվել մոնտաժուղին, ենք համբոր սենց մոնտաժ են, որտեղ մոռացել էին նկարել են։ Բավոր բաստեր լինում չէին հասնում տպել սցենարը, թուղթ ու գրիչով էր գա։ Չէ, կարծում եմ, տեսնում եմ, եթե դրվագը ինչ-որ կարճ է ստացվել, ոնց որ չէ, ստե դինամիկ է ստացվում, ենց որ քրոնոլոգիկ է։ Ես դու դերասաններին եք արտադրում, այն ինչ անեն այդ մարդիկ, դերասանը պիտի կերպարը, ամիսները ֆիլմը նկարելուց, դերասանը ամբողջ սյուժեին մեջ ծանոթանում է, կերպարի խարակտերից այնքան են փորձում, մինչև գտնեն այն ամենակարևոր տեղը, ասենք մենք դա լուրջ բան է, պրոֆեսիոնալ դերասանի վարպետության մասի բան, լեզի Հայաստանում տենց բան գնալով արդեն ակտուալ չի, վերացավ, ոչ թե բանդեսի մակարդակի է, այն հիշես երեխա ժամանակ ծամբար էինք է անում հայատներում, չէ յարլիկներով բան, հեղոր այդ դու ես իշպային եսի կանես, դու ենի չկանես, դու ենի, հա, ու սկսում ենք, նույնը դարձել ենք կինոները, Տիկոն Թռավ, նույնը դարձել ենք կինոները, ժողովուրդ է, որ այ հիմա էսի միած սենց արա, այն ինենց արա, չկա ոչ մի նախապատվական աշխատանք, լավ, ոչինչ, Տիկջա, շնորհակալություն, սենց հեռակա ասեմ, երևի հետո կնայես, շնորհակալություն դիանալու համար, Մերի ջան, ո՞նց ես, հարգելիս, կարող է ուզես միանալ, մի քիչ էլ իրար հետ զրուցենք, տեսնենք հլը այս ընթացքում ինչ էիր բարկացած, եթե հա, խնդրեմ միանաս,
Դե այդ սֆերը Շակե ջան շատ լավ որ գոնե դու լավ գիտես էլի այնտեղ այնքան անծայր քննարկելու թեմաներ կան խոսալու թեմաներ որ երևի եթե առանձին հաղորդ բանանենք եթե ժողովրդին հետաքրքրի մի խոսքով լավ մերի ոնց որ չի միանում երևի ինքն էլ մի բանի նախապատրաստի մաչ գիտե մի խոսքով ժողովուրդ ջան պետք է ուշադիր լինել երբ որ խոսում ենք թե ինչքան կարևոր է այդ ռոպագանդայի հարցը թե ինչա տեղի ունենում սա նույնպես ռազմավարություն է դու գիտեք ինչ չեն հիմա ասենք հերոստատեսնով որ այդ աղբը գնացել է կամ որ ձևավորվել է նույն այդ երկչային երկի մշակույթը այսօրվա ինչի մասին ենք խոսում այհենց նրա մասին որ տպավորությունը որ նպատակային են աշխատել այդ ուղղությամբ հա մի քանի գեղեցիկ երկեր նույնպես նույն կոմպոզիտորին նայում ես նույն կոմպոզիտորին նայում որ ասես չի կարում լավ երգ գրի սուտ կլինի որովհետև ոնց որ թե մի քանի հատ լավ երգ ունի մեկ էլ նայում ես մի 300 հատ էժան բան կողքից որ ասես լավ չեղավ ես արդեն այդի արդեն փող աշխատ ահա մերից ասում ա չեմ կարում հարմարջի լավ կպայմանավորվենք մոտորերս միասին կանենք որովհետև ես ասեմ ժողովուրդ ջան ուրեմն Աբովյանի Մրքաշեն համայնքում ջրի խնդիր կար 30-ամյա խնդիրի միջայլոց ու երբ պիտի գնայի այդ մարդկանց հետ հանդիպման կապվել էին ինձ հետ այդ ընթացքում մեր պատգամավորներից Էդգարը Հակոբյան ցանկություն հայտնեց, որ ինքն էլ ներկա լինի այդ հանդիպմանը, ու իհարկե սիրով համաձայնեցի, ավելի լավ, ոնց որ ասած, թե չէ հետո պիտի գնայի ծանոթանայի, գայի դիմեի մեկին։ Գնացինք միասին, տեղում ծանոթացանք խնդրին, գիշեք նկարները, որ գցել եմ, դա տենց ուղղակի Էդգարը մի քիչ այդ կողմից արում ես, դա չի սիրում էլի, որ տենց նկար էլ բանը։ Հա, ծանոթացանք խնդրին տեղում ու այս ընթացքում հասել է նրան, որ վաղը ցերեկը պիտի գնանք էլի արդեն դե նոր հաճան վարչական տարածքի մեջ անգնում, նոր հաճանի համայնքի մեջ անգնում, պիտի գնանք այնտեղ ավականու անդամները մենք էլի մի քանի հոգի, այսպես մի հատ այս հարցադրումներով հանդես գանք, այնպես որ գործեր կան, թեմաներ կան, նեսի որ պարապ նստացենք, իսկ մյուս օրը ես կլինեմ էլի այդ Աբովյանում այնտեղ մի գյուղում ունենք մի եզդի ընտանիք ովքեր որ բավականին վատ վիճակում են ապրում մեծ ընտանիք 17 քառակուսի մեջ ամուսինն էլ առաջին արցախյան պատերազմի վետերան Կիրակի օրը կլինեմ Խարբերդում, էլի զոհված ազատամարտիկի դիկնոջ պիտի հանդիպեմ, ով դատական պրոցեսների մեջ անկել, չեմ կարծում, որ այդ դատական պրոցեսները իհոքուտ իրեն կաշխատեն, բայց ամեն դեպքում նման խնդիրը, օրենսդրական խնդիրը բարձրաձայնելու կարիք հաստատ կա, մի խոսքով ուշադիր եղեք, հետևեք թե Facebook-ի թե YouTube-ի, որովհետև չգիտեմ Facebook-ով եթեր կանեմ, թե YouTube-ով եթեր կանեմ, այ միջայլոց եթե հասցնեմ վաղը նաև զուգահեռաբար պիտի մտնեմ Աբովյանի կանանց գաղութ ու այնտեղից զանգ եղել, ուզում են ինձ ինչ-որ բան փոխանցել, ինչ-որ թեմա կա, որ ցանկանում եմ պատմել, չգիտեմ կասնեմ, վաղը ետևոց երկու շաբթի օրը կմտնեմ, մի խոսքով բավականին ծանրաբեռնված ընթացք կա դեր աշխատանքների, այնպես որ ձեր ակտիվությունը ինձ խիստ թե ինձ թե մեր քաղաքացիներին խիստ անհրաժեշտ կլինի եւ Facebook-ում եւ YouTube-ում։ Շնորհակալություն բոլորիդ, բավականին երկար ձգվեց մոտ ժամ ու կեսը եթերում ենք, լավ մնացեք, մաքուր պայենք մեր երկիրը, մեր հայրենիքը, որովհետև մենք այստեղ դեռ ապրելու ենք, և ամենակարևորը լինենք միասնական։
Բարի գիշեր, ցտեսություն, մինչ հաջորդ հանդիպում։ Կներեք, որ ես վերջին շրջանում մի քիչ ուշուշ էի մտնում եթեր, դե գիտեք, որ նախ Facebook-ս էր բլոկած, ես բլոկից հետո էլ ինչ-որ ակտիվություն շատ չէր նկատում, բայց արդեն էլի կվերադառնան, շատ դեպքերում հնարավոր է YouTube-ով live անեմ ու տեղավորեմ Facebook-ում։ Իսկ ովքեր գրանցված չեն YouTube-ում, խնդրեմ, որպեսզի գրանցվեն, որովհետև առաջիկայում լուրջ բաներ ենք փորձելու ձեռնարկենք, իսկ դրա համար միշտ ֆինանսը հարկավոր լինում, իսկ YouTube-ը գոնե որոշակի օրեն շատ մեղմ, բայց գոնե որոշակի օրեն կարծես թե սկսում է աշխատել ու օգուտ տալ, որպեսզի ավելի ու ավելի շատ բաներ ձեռնարկենք։ Բարի գիշեր, լավ մնացեք, ժողովուրդ ջան, ապրում եմ բոլորիդ, ամուր։